Ադրբեջանն արդեն 4 օր անթիվ չկրակոցներ է արցակում Հայաստանի եւ Արցախի ուղությամբ Շնորհամենը պատակա դրված ծիրախավորում է խաղաց բնակիչներին։ Գրակом ցյուղատնտեսական աշխատանքով զբաղված քաղաքացիների ուղությամբ, ինչի հետևանքով հայկական կողմը խաղաց բնակիչների եւ զինվորների շրջանում վիրավորներ ունենու. է ունենում։ Ադրբեջանական սադրանքներին իր Թվիտերյան աճում արդարացրել է Հայաստանի Հանրապետության հատուկ հանզնայություններով տեսبان Էդմոն Մարուկյանը գրելով. «Մեր առավոտները սկսվում են ժողովրդավարական Հայաստանի վրա ադրբեջանի ամենօրյա հարձակումների մասին տեղեկություններով»։ Այդ հարձակումներով Ադրբեջանը Հայաստ նա առաջարկում։ Միջազգային հանրությունը լուր դիտում է այս անհեթեթությունը, ասելով ոչինչ չկա, գրել է Մարուկյանը։ Նշենք, որ այսօր արաբոցյան Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է ադրբեջանական հերթական ագրեսիայի մասին, փաստելով, որ նոեմբերի 21-ին ժամը 22:45-ին ադրբեջանի զինվա ստորաբաժանումները տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել։ Հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Ավելին, ադրբեջանցիները կրակել են նաև Արցախի Պաշտպանության բանակի դիրքերի ուղղությամբ նոյեմբերի 21-ին Ադրբեջանի զինվաստորաբաժանումները մի քանի ուղիություններով խախտել են հրադադարի ռեժիմը։ Հրաձգային սինատեսակներից գրակ բացելով պաշտպանության բանակի դիրքերի, ինչպես նաև աշկալաշեն գյուղի մերձակայքում ցյուղատնտեսական աշխատանքներ կատարող դրակտորի ուղղությամբ։ Fastinfo-ի հաղորդմամբ հայտնել են Արցախի պաշտպանչան նախարության ռազմական ծառայությունից, նշելով, որ հրադադարի խախման դեպքերի մասին հաղորդվել է ռուս խաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Նախկինում հաղորդվել էր որ ադրբեջանցիները գրակեն են նաև հացի եւ սարուշեն գյուղերի դաշտում աշխատող քաղաքացիների ուղությամբ ռուս խոհապակները եւս արձանագրել են ադրբեջանցիների կողմից արցախի տարածքում հրադադարի խախտման դեպքերը